Կարագյոզյանը հանդիպում է շահառուների հետ։ Պարոն Կարագյոզյան, քննչական կոմիտեի ներկայացուցիչն է այստեղ, դուք հավանաբար ուզում եք հանդիպել, հա։ Այո, հիմա բանը։ Դուք եք կոմիտեի ներկայացուցիչ։ Այո։ Ուրեմն մենք եկել ենք այստեղ։ Ուրեմն, հարգելի քննիչ, ես Հանրային վերահսկողություն հասարակական կազմակերպության ղեկավար, իրավապաշտպան Մհեր Կարագոզյանն եմ, որ ստացել ենք բազմաթիվ ահազանգեր եւ բազմաթիվ բողոքներ, այս պահին 200-ից ավելի էլ մենք հաշվարկելու հստակ ժամկետներ չենք ունեցել։ Ամենաառաջին հերթին ինձ հետաքրքրում է քաղաքացիների կյանքը, որ սպառնալիքների տակ է։ Մենք ունենք քաղաքացիներ, ովքեր ուզում են այս պահին, ուղղակի չենք կարող անձը բացահայտել, պետք է ներս մտնենք եւ նրա մասով ցուցմունք տանք, որ կան հստակ իր կյանքի նկատմամբ սպառնալիքներ, որ եթե այս կամ այն տեղեկությունը տրամադրի պետական մարմիններին, ապա նրա գլուխը կկտրեն։ Սա մեկ։ Երկրորդը, մենք ունենք դեպքեր, որ քաղաքացիները գնացել են ինքնավնասումների, մենք ունենք դեպքեր, որ քաղաքացիները արդեն զանգահարել են ինձ եւ տեղեկացրել են, քանի որ կորցրել եմ 12 միլիոն դրամս, իմ ամբողջ կյանքի վաստակը, ես այլևս չեմ ուզում ապրել այս երկրում եւ գնում եմ ուր որ աչքս կտրի։ Եւ մենք ունենք իրավիճակ, որտեղ քաղաքացիները այս եւ նմանատիպ հանցագործություններից բացարձակապես պաշտպանված չեն։ Այս եւ նմանատիպ հարցերի քննարկման համար ես խնդրում եւ պահանջում եմ ընդունելություն, միևնույն ժամանակ հրապարակային կերպով պահանջում եմ գումարների վերադարձ եւ ֆինանսական իրավունքների վերականգնում։ Այս ուղղությամբ գործուն քայլեր եմ ակնկալում, որ պետք է իրականացվեն, որոշումներ պետք է կայացվեն, քննարկումներ պետք է արվեն եւ պետք է մենք սեղմ ժամկետներում ունենանք հստակ պատասխան, թե երբ են հստակ օր այդ քաղաքացիների գումարները վերականգնվելու, վերադարձվելու իրանց։ Լսում եմ ձեզ։ Կներկայանաք նախ, որ բաժինն եք ներկայացնում եւ այստեղ եկել եք նաեւ ընդունելու համար քաղաքացիներին։ Այո։ Ահա, խնդրեմ։ Ներկայանամ ՀՀ քննչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչության կիբեռհանցագործությունների եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարված հանցագործությունների քննության վարչության պետ Շիրազ Գրիգորյան։ Անդրադառնալով մատնանշված հարցերին, նախ հարկ եմ համարում նշել, որ քննչական կոմիտեի նախագահի ամենօրյա ուշադրության կենտրոնում է կիբեռհանցագործություններից տուժած անձանց իրավունքները։ Այդ համատեքստում վարույթ իրականացնող մարմինը իրականացնում է համապատասխան ապացուցողական եւ այլ վարութային գործողությունները հանցագործություն կատարած անձանց հայտնաբերելու, այդ թվում նաեւ հանցագործությունից տուժած անձանց իրավունքները վերականգնելու ուղղությամբ։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքին, թե քաղաքացիների, տուժող քաղաքացիների իրավունքները պաշտպանված չեն։ Այդ նշված հանգամանքի հետ կապված կարող եմ մատնանշել, որ վարույթ կիբեռհանցագործության քննության վարչության քննիչները ձեռնարկում են բոլոր միջոցները տուժողների խախտված իրավունքների վերականգնման համար։ Եւ տուժողների կողմից հասցեագրված բոլոր դիմումները ստանում են իրենց պատասխանները, քաղաքացիները ստանում են ընդունելություն, անհրաժեշտության դեպքում նաեւ իրենց հայտի նոր հանգամանքների վերաբերյալ վարույթ իրականացնող մարմինը հայտնում է նոր տեղեկություններ, որի շուրջ էլ վարույթ իրականացնող քննիչը պլանավորում է համապատասխան ապացուցողական եւ այլ վարութային գործողությունների կատարում։ Ինչ վերաբերվում է այն հարցադրմանը, որ վարույթ իրականացնող մարմինը պետք է միջոցներ ձեռնարկի տուժած անձանց հանցագործության պատճառված վնասի վերականգնման ուղղությամբ։ Այդ համատեքստում հարկ է մատնանշել, որ քրեադատավարական կառուցակարգերի կիրառմամբ նախ պետք է վարույթ իրականացնող մարմինը բացահայտի հանցագործության կատարող անձանց, որից հետո նոր միջոցներ ձեռնարկի այդ եղանակով։ Այսինքն տրամաբանական շղթան, իսկ որպես քննիչ ձեզ մի հարց, հարգելիս, դուք չեք կարծում, որ այս հանցագործությունները նոր հանցատեսակներ են եւ քաղաքացիների իրավունքները չեն վերականգնվում հին օրենքներով եւ հին մեթոդներով։ Չարժի արդյոք նոր ենթաօրենսդրական կետեր կամ նոր լուծումներ, որպեսզի քաղաքացիները հասնեն իրանց իրավունքներին եւ հասնեն արդյունքների։ Այս հանցագործությունների դեպքում այդ ձեր ասած մեթոդները կիրառելու արդյունքում մենք ունենք մի իրավիճակ, որ որևէ քաղաքացու ֆինանսական իրավունքները չեն վերականգնվել։ Դուք կատեգորիկ կերպով նշում եք, որ որևէ քաղաքացու իրավունքներ չեն վերականգնել, սակայն չեմ ցանկանում մատնանշել կոնկրետ քրեական վարույթներ, բայց մի շարք քրեական վարույթներով բացահայտվել են հանցանք կատարած անձինք, վերջիններիս ներկայացվել է մեղադրանք, այդ թվում նաև կոնկրետ վիճակագրություն, վիճակագրական տվյալներ ներկայումս չեմ կարող մատնանշել, բայց հաստատապես կարող եմ նշել, որ մի շարք քրեական վարույթներով բացահայտվել են հանցագործություն կատարած անձինք, վերջիններիս ներկայացվել է մեղադրանք, այդ թվում նաև նախաքննության կատարման ընթացքում, նախաքննության ընթացքում վերականգնվել է հանցագործությունից տուժած անձանց պատճառված հանցագործության պատճառված վնասները։ Պարոն Գրիգորյան, տեղեկացան տոկոսն է կազմում, ներողություն, տուժած քաղաքացիների որ տոկոսն է կազմում, 0.1, 0.2, թե 10%-ն է կազմում։ Որպես այդպիսին քննչական կոմիտեն նման վիճակագրություն չի իրականացնում, թե որքան տուժող ունենք, որքան տուժողի հանցագործության ինչքան վնաս է պատճառվել եւ ինչքան վնաս է վերականգնվել։ Պարոն Գրիգորյան, տեղեկացանք, որ այս տարի 4-րդ զանգերի կենտրոնի հանցավոր խումբ է այսպես բացահայտվել։ Այս մեխանիզմները բացահայտման ինչու հնարավոր չի լինում կիրառել, օրինակ, մնացած այդ կենտրոնների, էլեկտրոնային հարթակների համար ի՞նչն է խանգարում, կա օրենսդրական բաց, կա ինչ որ գործունեությանը խոչընդոտող հանգամանք օբյեկտիվ, որ չի ստացվում, ասենք տարվա մեջ մենք հենց այս կարծեմ տարածել էին երեք պաշտոնական հաղորդագրություն, որ 4-րդ հանցավոր խումբն է զանգերի կենտրոն, այսպես կոչված խարդախությունների հարթակի։ Օգտվելով հարցին իբրև ավելացում, հա, դա ինչ օգուտ մեր քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին որտեղ այս դեպքում օգտվում, եթե զանգերի կենտրոնները բացահայտվում են եւ պարզվում է, որ նրանք գործել են, ասենք, Եվրոպայում, որ աշխատելով Հայաստանում Եվրոպայի քաղաքացիների համար ծուղակ են պատրաստել եւ Եվրոպայի քաղաքացիներին են թալանել։ Հիմա մեր քաղաքացիները հույս են տածում, որ 4-րդ դեպքն է արդեն բացահայտվել, ահա ուրեմն նշանակում է հոп կբռնեն, արդեն մեր գումարները կվերադարձնեն, սա մի հարց, եւ Զառա ջան, ներողություն, երկրորդ հարցն էլ եմ ես ուզում բարձրացնեմ։ Եթե մեր պատկան մարմինները, մեր ուժային կառույցները, դուք եթե տեղյակ էիք, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է ներկա պահին նման հանցագործություններ, ապա այդ կայքերը, այդ ապօրինի կայքերը ինչի չեն դադարեցվել, ինչի նրանց հասանելիությունը չի դադարեցվել, որ մեր տուժած քաղաքացիների քանակը հասել է 20,000-ի, հասկանում եք, ոչ թե 200-ն է, ոչ թե 300-ն է, ոչ թե 2000-ն է, 20,000 եւ ավելի քաղաքացի։ Ի՞նչն է եղել պատճառը, որ չեն դադարեցվել այդ կայքերի հասանելիությունը, այդ ապօրինի ձեռնարկատիրությունը ինչի չի դադարեցվել Հայաստանում։ Միայն ու միայն դուք սահմանափակվել եք տեղեկատվություններ տարածելով։ Տեղեկատվություն կարող են տարածել լրատվամիջոցները, տեղեկատվություն կարող են տարածել հասարակական կազմակերպությունները, բայց այսքան լուրջ կառույցը միայն տեղեկատվություն տարածելով չեք կարծում, որ դա ուղղակի բավարար չի եւ դրանք գործուն քայլեր չեն։ Անդրադառնալով զանգերի կենտրոնների միջոցով կատարված հանցագործությունների կատարմանը, այս հանցագործությունների առանձնահատկությունը կայանում է նրանում, որ եթե նախաքննության ընթացքում բացահայտվում է զանգերի կենտրոնի գործունեություն, որը իր գործունեությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետությունում, ապա վերջիններիցս գործողություններից տուժած անձինք հանդիսանում են արտերկրի բնակիչներ։ Եվ նույնը վերաբերվում է նաև մեր վարույթում իրականացվող քրեական վարույթին, որով ունենք բազմաթիվ տուժողներ։ Հիշյալ հանցագործությունը որպես այդպիսին կատարվում է արտերկրից։ Որպիսի պայմաններում հանցագործության բացահայտման ուղղված միջոցները թեկուզ եւ կատարում են մեծածավալ ապացուցողական եւ այլ վարութային գործողություններ, սակայն հանցագործության բացահայտումը ինքնին ենթադրում է միմյանց փոխկապակցված մի շարք բանկային գաղտնի կազմող տեղեկությունների ստացում, այդ թվում նաեւ փոխհամագործակցություն արտերկրների գործընկերների հետ, իրավական օգնության շրջանակներում եւ այլ միջոցներով։ Բայց կա ձևավորված պրակտիկա միջազգային փոխհամագործակցության տեսանկյունից այս հարցերի շրջանակում։ Միջազգային փոխհամագործակցության շրջանակներով մենք ուղարկում ենք այն ուղարկում ենք հանցագործությունից տուժած անձինք, որ մատնանշում են այն կայքերը, որում հասանելիություն են ստացել, որտեղ լրացրել են իրենց տվյալները, այդ միջոցով արտասահմանյան գործընկերները մեզ պետք է տեղեկատվություն տրամադրեն, թե հիշյալ եղանակով հանցագործության իրենք կատարում իրենց մոտ բացահայտվել է, թե ոչ։ Քանի որ նույն եղանակով, երբ որ մեր մոտ զանգերի կենտրոններով բացահայտվում է հանցագործության կատարում, մենք այդ տեղեկատվությունը փոխանցում ենք արտասահմանյան երկրներին, որպեսզի պարզենք այնտեղից հանցագործությունից տուժած անձանց ինքնությունները, որպեսզի քրեադատավարական գործիքակազմի կիրառմամբ էլ միջոցներ ձեռնարկենք այդ անձանց իրավունքների, խախտած իրավունքների վերականգնման ուղղությամբ։ Իսկ ո՞նց եք վերաբերվում, որ քննիչը տուժած քաղաքացուն ասում է, դե հույս մի ունեցի, չի բացահայտվելու, այս մոտեցումները, ընդհանրապես ինչպես պետք է վարվել այս պրակտիկայի վերջը դնելու համար, որովհետև բոլորս էլ գիտենք, հա։ Ճիշտն ասած, նման տեղեկատվություն ինձ հայտնի չի։ Եթե առարկայական ինչ որ տեղեկություններ կան կոնկրետ քննիչի մասով, որ նման, երբ որ տուժողին նման հայտարարություն է կատարել, ապա վարույթի Արարատի բաժնում է օրինակ դեպքը տեղի ունեցել, այն կինը քիչ առաջ խոսում էինք, ասաց, որ Արարատի բաժնում Մարզային գրեթե բոլոր բաժիններում, մարզային ներքին գործերի նախարարության բոլոր բաժիններում նման դեպքեր են եղել։ Որևէ քննիչ նման աշխատելաոճ է որդեգրել, ապա այդ կապակցությամբ դուք կարող եք դիմում հասարակական կոմիտեի նախագահին, քննչական կոմիտեի նախագահը կքննարկի հիշյալ անձին կարգապահական պատասխանատվության ենթարկելու նպատակահարմարության հարցը։ Ներողություն, բոլոր ժուռնալիստներ են, բայց ես տուժող եմ։ Ես փաստացի փաստ եմ ունեմ։ Ես 2 տարուց ավել ստեղ դիմում եմ ներկայացրել, դատախազություն ուղարկել եմ գործեր։ 2 տարուց ավել ես բազմիցս դիմումներ եմ գրել, այլ նոր Ալեքսանյանը որ եկավ, անգիր ինձ գիտի։ Բազմիցս դիմումներ եմ գրել, վերջի անգամ ես զանգահարել եմ քննիչին, չի պատասխանել, 10 անգամ զանգահարել եմ, որովհետև ինձ մոտ հայտնվեց տեղեկություն, որ ինձ խաբողը Հայաստանում է, Երևան Սիթիում է, պատահական գրպանի մեջ հեռախոսը միացել է, և ես հայկական խոսակցություն, ես կարող եմ ձեզ ներկայացնել դա։ Ես եկել եմ դիմում եմ գրել, որ բա հեռախոսը չպատասխանեց, եկել եմ ստեղ նախագահի անունով դիմում եմ գրել, ինձ մի ամիս հետո պատասխանել է, տեսեք ինչ է, դուք իրավաբան եք, խնդրում եմ ձեզ։ Դուք կներկայանաք ձեր անունով։ Ես Հովհաննեսյան Ռիտա Սերգեյ, ես խնդրում եմ։ Եթե չեմ սխալվում, դուք քննչական կոմիտեի նախագահին դիմում եք հասցեագրել։ Այո, այո, բազմիցս։ Ձեր կողմից ձեր վարույթը իրականացվում է քննիչ Էմմա Գալստյանի կողմից, և եթե չեմ սխալվում, ձեր դիմումի կապակցությամբ քննիչ Էմմա Գալստյանը հրավիրել է աշխատասենյակ, դեպքի հանգամանքների շուրջ լրացուցիչ հարցաքննել է ձեզ։ Ոչ, ոչ մի բան չի արել։ Ես ուղղակի եկել եմ ավելորդ լրացուցիչ տվյալներ եմ տվել։ Դուք տեսեք, ես զանգ խնդրում եմ նայեք, էլի դուք հարցաքննության ծանուցագիրն է, հարցաքննության ծանուցագիրն է։ Չէ, չէ, կարդացեք, տեսեք ինչ է գրված։ Ես տեղյակ եմ ինչ է գրված։ Ձեզ քննիչը դիմում եք հասցեագրել քննչական կոմիտեի նախագահին, որ Բայց ինչ է գրված այդտեղ։ Ես ստուգարք եմ վերցնում այդ քննիչից, որ ինձ քննիչի ստուգարքի հարցեր է տալիս։ Կթողեք խոսքս ավարտեմ, հարգելի։ Ավարտեք։ Դուք քննչական կոմիտեի նախագահին հասցեագրել եք դիմում հետևյալ բովանդակությամբ, որ վարույթ իրականացնող մարմին ունեք հայտնելու լրացուցիչ տեղեկություններ։ Խոսքս հարգելի, խոսքս թողեք ավարտեմ։ Նման պայմաններում վարույթ իրականացնող քննիչը այլ բան, քան ձեզ հարցաքննության հրավիրելու չուներ անելու։ Որպեսզի պայմաններում ձեզ վարույթ իրականացնող քննիչը հրավիրել է հարցաքննության դեպքի հանգամանքների շուրջ լրացուցիչ, որ դուք էլ ներկայացել եք և լրացուցիչ հարցաքննվել եք։ Մի ամիս հետո Այդ պարագայում քաղաքացին այս այա պատասխանել է։ Դուք մի հատ տեսեք ինչ է գրել, ծիծաղելի է, դա դպրոցական երեխա։ Վարույթ իրականը, վարույթ տեսեք ինչ է գրել։ Վարույթ իրականացնող մարմինը Կարդացեք։ անգործություն չի ցուցաբերում և ծիծաղացեք բոլորը։ Քաղաքացիների բոլոր դիմումները ստանում են իրենց պատասխանները։ Ինչ ստուգարք է հանձնում, որ